Նորաձևության աշխարհում բազմաթիվ հայեր են հաջողությունների հասել։ Հիմնականում իհարկե Ֆրանսիայում, Ռուսաստանի ֆեշըն ինդուստրիայում էլ ունենք կայացած հայրենակիցներ։ Դրանցից մի քանիսին արդեն անդրադարձել էինք, ներկայացնենք նոր անուն։ Նարինե Հարությունյան, մոդելավորող դիզայներ, գեղանկարիչ, մոսկովյան Նառնի նորաձևության տան հիմնադիր եւ կրեատիվ տնօրեն, նորաձևության բազմաթիվ փառատոնների մրցանակակիր։ Նախ պետք է հետաքրքրվեմ ձեր արմատներով, որտեղացի էին ձերանք։ Կներեք, ես կխոսեմ ռուսերեն, так будет мне удобнее. Мои родители родом Ծնողներս Արցախի Շահումյանի շրջանում են ծնվել, բայց իրենց արմատները արևմտյան Հայաստանից են, Վանից։ Նրանք 1915 թվականին Արցախ եկան ցեղասպանությունից հետո։ Իսկ երբ ընտանիքը տեղափոխվեց Ռուսաստան։ Ես ծնվել եմ Շահումյանում հայտնի իրադարձություններից ամիսներ առաջ, որոշ ժամանակ ապրել ենք Երևանում։ 1993 թվականին տեղափոխվեցինք Կրասնոդար, ուր անցավ ողջ մանկությունս։ Ձեր ծնողները ինչով էին զբաղվում։ Մայրս մանկավարժ է, այրս ինժեներ։ Արվեստի բնագավառում ծնողներս չեն աշխատել, թեև մեր ընտանիքում բոլորն էլ արվեստ գնահատող մարդիկ են։ Մորաքրոջս որդին տաղանդավոր քանդակագործ է, իսկ դուստրը նկարիչ։ Ձեր մեջ երբ դրսևորվեց արվեստի ջիղը։ Ժիլկա, նո պո ռասказам ռոդիտելեյ լետ 3։ Ծնողներիս պատմածով 3 տարեկանից նկարում էի։ Ընդ որում նկարում էի հիմնականում արքայադստրերի եւ թակուհիների, իրենց կարգավիճակին հատուկ զգեստներով։ Շատ մոնոգրկիտ նկարազարդում էի զգեստների բոլոր մարուկները՝ կոշիկից մինչև գլխարկ կամ թակ։ Երբ արդեն 7 տարեկան էի, հայտարարեցի ծնողներիս, որ մոդելավորող դիզայներ եմ դառնալու։ Լավ հիշում եմ։ Դրանից առաջ հեռուստատեսությամբ մի հաղորդում էի դիտել մոդելավորողների մասին։ Զգացի, որ շատ եմ ուզում այդ գործով զբաղվել։ Ծնողները ձեր մասնագիտական կողմնորոշումը քաջալերում էին։ Դա իմ это было тоже интересно։ Այո, ծնողներս բոլորովին դեմ չէին։ Նույնիսկ դպրոցի բոլոր ուսուցիչները միշտ գիտեին, որ ես մոդելավորող դիզայներ եմ դառնալու։ Իդեպ հենց ուսուցիչներից մեկը ինձ տեղեկացրեց, որ Կրասնոդարի համալսարանում զգեստների դիզայնի բաժին է բացվել։ Այսինքն ես մանկուց շատ հստակ էի պատկերացնում ապագաս ու շատ հետևողական էի նպատակների իրագործման հարցում։ Համալսարանը ավարտելուց հետո տեղափոխվեցի Մոսկվա, վստահ լինելով, որ իմ սեփական դիզայներական կարիերան եմ սկսելու։ Նարինե Հարությունյանը զգեստների դիզայնով սկսել է զբաղվել 2007 թվականին, երբ դեռ ապրում էր Կրասնոդարում։ Նա աշխատել է արտ ստուդիաներում, թատերական զգեստի ատելիեներում, մորթե գլխարկների արվեստանոցում, կարի արտադրությունում։ Նարինեն զգեստի դիզայնի ու գրաֆիկայի ռուսաստանյան ու միջազգային բազմաթիվ ցուցահանդեսների մասնակից է, նորաձևության տարբեր փառատոնների մրցանակակիր։ Սեփական նորաձևության տունը Նարինե Հարությունյանը հիմնադրեց 2013-ին։ Այն կոչվում է Նառնի հիմնադրի անունով։ Մեր հայրենակցուհին Ռուսաստանի նկարիչների միության անդամ է, դիզայներների միջազգային միության անդամ։ Այժմ Նարինեն ստեղծագործում է հիմնականում պրետապորտե դելուքս սեգմենտում։ Պատվերներ է կատարում նաև կինոյի ու թատրոնի համար։ Ունի պատմական կոստյումների վերարտադրման փորձ։ Նարինե Հարությունյանի առած ամենահետաքրքիր գործերից մեկն է եղել Վենետիկի ավանդական փառատոնի մեծ պարահանդեսը, որի համար նա 3 տարի շարունակ բացառիկ զգեստներ է ստեղծել։ Նարինե, ինչից սկսվեց ձեր կարիերան։ Начала с конкурсов и показов։ Սկսեցի իմ աշխատանքների ցուցադրություններից։ Տանը ինքս ինքնուրույն կարի մեքենայով կարում էի իմ իսկ մշակած զգեստները։ Ստեղծում էի հավաքածուներ եւ հետո դրանք ներկայացնում պոդիումներում։ Ինտերնետի միջոցով իմանում էի, թե որտեղ ու երբ են կայանալու նորաձևության ցուցադրությունները։ Այդեր էի լրացնում։ Միտեղ մերժում էին, մի ուրիշ տեղ ընդունում։ Առաջին 1.5 տարվա ընթացքում մոտ 20 հարթակներում կարողացել էի ստեղծագործություններս ներկայացնել։ Դա շատ լավ ցուցանիշ էր։ Զուգահեռ նաև փորձում էի կերպարվեստում ինքնադրսևորվել։
գեղանկարչության ցուցահանդեսներում եմ ներկայացել։ Այդ հարթակներում ունեցած հաջողությունը ինձ շատ էր ոգևորում։ Ինձ նկատեցին։ Ընդամենը 22 տարեկան էի, երբ ինձ ընդունեցին դիզայներների միջազգային միություն։ Իսկ 1 տարի անց նաև դարձա Ռուսաստանի նկարիչների միության անդամ։ Դրանից հետո ինձ համագործակցելու առաջարկներ սկսեցին գալ։ Մինչև սեփական ապրանքանի շիմնելը, որոշ ժամանակ որպես հրավիրյալ դիզայներ աշխատում էի ոլորտում հեղինակություն ունեցող մի քանի ընկերությունների հետ։ Բիզնեսի բնագավառում գիտելիքների պակաս էի զգում։ Համասարանական դասախոսությունների եւ գրքերի շնորհիվ կարելի է միայն տեսական գիտելիքներ ստանալ, բայց բիզնես վարելու համար գործնական փորձ է անհրաժեշտ։ Բավական չէ դիզայներական շնոր ունենալը։ Անհրաժեշտ է այդ տաղանդը մոնետիզացիայի ենթարկելու ձևը իմանալ։ Իհարկե, անհրաժեշտ է մոտենալ նորաձևության արվեստին նաև բիզնեսի տեսանկյունից։ Ես այդ ամենը սովորեցի ինքնուրույն, անցնելով բոլոր անհրաժեշտ փուլերը։ Աշխատել եմ եւ արդյունաբերական ձեռնարկություններում, եւ նորաձևության տներում, եւ լաքժերի ատելյեներում։ Զգեստների դիզայն եմ մշակել զանգվածային արտադրանքի համար, կինոյի, թատերական ներկայացումների, կառնավալների համար։ Զգեստավորում էի պարողների, դերասանների, երգիչների, սպորտսմենների, որոշ ժամանակ նույնիսկ մորթե գլխարկների դիզայնում մասնագիտացող ձեռնարկության հետ եմ աշխատել։ Երբեմն ինքս եմ զարմանում, թե ինչ մեծ փորձ եմ հասցրել ձեռք բերել։ Մի խոսքով, երբ ես համարձակվեցի սեփական նորաձևության տունը հիմնել, դրա համար անհրաժեշտ գիտելիքներն ու փորձը արդեն ունեի։ Նորաձևության ասպարեզում ողջ շուկան մեջ-մեջ է արված խոշոր շնաձկների կողմից։ Ինչպես է հաջողվում փոքրիկ ձկնիկներին այդ օվկիանոս ներխուժել ու շնաձուկ դառնալու հայտ ներկայացնել։ Ձեզ դա ինչպես է հաջողվում։ Դե մենք դեռ շնաձուկ համարվելու իրավունք մեզ չենք վերապահում։ Մեզ մոտ դեռ ամեն ինչ արջևում է։ Բիզնեսի չափանիշներով մենք առայժմ փոքր ընկերություն ենք, թեև մեր մասին վերջերս շատ է խոսվում ու գրվում։ Բայց արդեն քիչ չէ այն, որ շնաձուկները ձեզ չխժռեցին։ Видимо, нет. Երևի իրականում նորաձևության օվկիանոսում կարելի է տեղ գտնել ուրիշի տեղը չզբաղեցնելով։ Այդ օվկիանոսը շատ մեծ է։ Կան նորաձևության զանազան սեգմենտներ, կան լյուքս դասի, կան middle up։ Կարևոր է ճիշտ կողմնորոշվել ու հեռանկարային սեգմենտներում փորձել տեղ զբաղեցնել։ Մինչ վերջերս բոլորը ձգտում էին ամրապնդվել լյուքս դասում, բայց հաշվի առնելով Ռուսաստանում առկա տնտեսական ճգնաժամը, այդ սեգմենտը արդեն այդքան էլ հեռանկարային չէ։ Փոխարենը ավելի պահանջված են դառնում հասանելի զգեստները։ Իսկ սկզբանե որոշել էի, որ աշխատելու եմ Predaporte del Luxe սեգմենտում։ Դա թանկ կտորներից կարված որակյալ հագուստ է, որը ձեռքով է արվում հեղինակային դիզայնով։ Հիմա մենք աշխատում ենք արդեն նաև այլ, ավելի հասանելի սեգմենտում։ Պատրաստվում ենք թողարկել նոր հավաքածու։ Դրանք լինելու են ավելի պարզ, դեմոկրատական, բայց ոչ պակաս որակյալ զգեստներ։ Դրանք տարածելու ենք մուլտիբրենդային խանութների ցանցերի միջոցով։ Այդ ամենի հետ զուգահեռ մենք նաև անհատական լյուքսային պատվերներ ենք կատարում, որոնք արդեն բավական թանկ են։ Դրանք շքեղ հարսանյաց գեստներ են, էստրադայի աստղերի համար բեմական հագուստներ։ Շարունակում ենք աշխատել նաև հեռուստաընկերությունների, թատրոնների, կինոարտադրողների, տարբեր փառատոնների կազմակերպիչների պատվերներով։ Վենետիկի կառնավալի համար եք նաև զգեստներ ստեղծել։ Դա действительно։ Այո, դա շատ հետաքրքիր աշխատանք էր։ Նկարչի համար իսկական դրախտ էր։ 3 տարի շարունակ զգեստներ էի ստեղծում Վենետիկի կառնավալի գլխավոր պարահանդեսի համար։ Այն անցնում է Պալացո Պիզանո Մորեցի դղյակում։ Այդ պարահանդեսում հյուրերը այնքան շլացուցիչ զգեստներով են ներկայանում, որ շատ դժվար է ստեղծել մի բան, որը ուշադրություն գրավի, բայց մեզ դա հաջողվել էր անել։ Շատ դժվար աշխատանք էր։ 18-րդ դարի գծագրերով վերարտադրում էինք կորսետների հիմքերը։ Ամեն ինչ անում էինք միայն ձեռքով։ Նարինե, ձեր մշակած զգեստները արտադրվել են հազարավոր օրինակներով, ու դուք նաև միայն մեկ օրինակով ստեղծած զգեստների բացառիկ դիզայն եք անում։ Ինչն է ավելի հետաքրքիր։ Ավելի հետաքրքիր է իհարկե աշխատել անհատական պատվերների համար։ Հետաքրքիր է նաև թատերականացված ներկայացումների համար աշխատելը։ Գենետիկի կառնավալի պես, այդ դեպքերում հնարավոր է լինում ստեղծագործել, ուշադրություն չդարձնելով այն ամենի վրա, ինչը շեղում է ուշադրությունդ, երբ սովորական պատվերներով է զբաղվում։ Կարիք չի լինում ինքնարժեքի նյութի հասանելիության մասին մտածել։ Դիզայներները երբեմն արվեստագետից ստիպված վերածվում են հաշվիչ մեքենայի։ Մտածում են գործվածքի գնի, մանեկենուհիների հոնորարի, մուծվելի քարկերի, վարձակալության արժեքի եւ փոխադրման ծախսերի մասին։ Այդ շրջանակները շատ են խանգարում։ Արվեստի համար տեղ չի մնում։ Խոշոր ստեղծագործական նախագծեր իրականացնելիս այդ ամենից հաջողվում է խուսափել։
Եվս մի խոշնդոտ կա։ Նկարիչը կարող է գեղեցիկ զգեստ նկարել, բայց այն կարող է ֆունկցիոնալ չլինել։ Այսինքն թղթի վրա գեղեցիկ է, բայց գործնականում այդպիսի զգեստ կարել պարզապես հնարավոր չէ։ Մի դեպքում գործվածքի որակը դա թույլ չի տալիս, մյուս դեպքում զգեստը հակնողին անհարմար է լինում, երրորդ դեպքում պատկերատուի կազմվածքի առանձնահատկությունները զգեստը կրելու համար նպաստավոր չեն։ Պարտադիր է լինել ոչ միայն նկարիչ, այլև կոնստրուկտոր։ Պարտադիր է լավ իմանալ տեխնոլոգիան։ Նաև պարտադիր է ճիշտ հաշվարկներ անել, որ արդյունքում ինքնարժեքը ավելի բարձր չլինի, քան այն գինն է, որով պատրաստի զգեստը հնարավոր կլինի վաճառել։ Էլ չեմ ասում, որ պարտադիր է լավ իմանալ մարքեթինգը, որ կարողանաս վաճառել արտադրանքը։ Ամենուր սահմանափակումներ են, որոնք խանգարում են ստեղծագործել։ Եթե այդ շրջանակների մեջ քեզ հաջողվում է մնալ արվեստագետ, ուրեմն դու իսկական վարպետ ես։ Մեկ օրինակով արվող անհատական պատվերների դեպքում թվարկված խնդիրները շատ ավելի քիչ են, այդ պատճառով սիրում եմ անհատական պատվերներ կատարել։ Բայց նաև երևի շատ հաճելի է, երբ օրինակ փողոցով քայլելիս հանկարծ նկատում ես, ահա այս օրիորդը իմ ստեղծած զգեստն է կրում։ Это всегда приятно, конечно. Да միշտ շատ հաճելի է իհարկե։ Էլ ավելի հաճելի է, երբ բոլորովին անծանոթ մարդիկ սոցիալական ցանցերում գտնում են ինձ ու իրենց շնորհակալությունը հայտնում։ Հաճախ մեր արտադրանքը գնաց կանայք նաև ուղարկում են լուսանկարներ, որոնցում իրենք պատկերված են իմ ստեղծած զգեստերով։ Շատ եմ ողջունվում, երբ նկատում եմ, որ իմ ստեղծած զգեստը այն հակնող կնոջը երջանկացրել է։ Կինը սովորաբար փող է վճարում ոչ թե զգեստի համար, այլ այդ զգեստը կրելիս իր ապրած զգացմունքի համար։ Եթե նա այդ զգեստը ում իրեն համարցակ է զգում, ուրեմն համարցակության համար է վճարում։ Եթե սեքսուալ է զգում, ուրեմն սեքսուալության համար։ Հոգեբանները կհաստատեն ասածս։ Ինչ է իրենից ներկայացնում Նարնի նորաձևության տունը։ Որքան հասկանում եմ, դա արդեն հոլդինգի պես մի բան է, այն մի քանի ուղղություն է միավորում։ Но мы оформились в группу, потому что мы сейчас Մենք ստեղծել ենք Նարնի գրուպը, քանի որ արդեն 3 տարբեր ուղություններով ենք աշխատում։ Բացի դիզայներներից կա նաև աշխատակիցների եւս 2 թիմ։ Ունենք արտադրության բաժին եւ կազմակերպչական։ Արտադրությունում աշխատում են կոնստրուկտորները, տեխնոլոգները, դերձակները, ձեռագործկարողները, կազմակերպչական հարցերով զբաղվում են ասիստենտները, մենեջերները, մարքետոլոգները եւ այլն։ Զարգացման համարձակ պլաններ ունենք։ Նարնի անունը դեռ հնչելու է։ Նարնի ապրանքանիշի պատմությունը սկսվել է 2007-ին, երբ Նարինե Հարությունյանը ստեղծեց իր առաջին հավաքածոն։ Կրեմ բրյուլե կոչվող այդ կոլեկցիան մեծ հաջողությամբ ներկայացվեց Մոսկվայում կայացած երիտասարդ դիզայներների աշխատանքների ցուցահանդեսին։ Դրանից հետո եղան տասնյակ ռուսաստանյան ու միջազգային նորաձևության ցուցահանդեսներ ու փառատոններ, որոնցում Նարինեն բազմաթիվ մրցանակների է արժանացել։ 2013-ին մեր հայրենակցուհին հիմնադրեց սեփական ապրանքանիշը։ Նարնի Group ընկերությունը միավորում է դիզայնի ստուդիան, զգեստի արտադրության արվեստանոցը, լյուքս դասի էքսկլյուզիվ պատվերների համար աշխատող ատելիեն։ Նարնին 3 գնային սեգմենտների զգեստներ է արտադրում։ Տարին 2 անգամ ներկայացնում է պրետապորտե դելյուքս դասի հավաքածոներ։ Շուտով կներկայացնի ավելի հասանելի զգեստներ ներկայացնող Նարնի Light կոլեկցիան։ Իսկ Նարնի ատելիեի առած բացառիկ զգեստների արժեքը մի քանի հազար դոլարի է հասնում։ Նարնին նաև հարսանյաց զգեստների, թատրոնի ու կինոյի համար կոստյումների պատվերներ է ընդունում։ Նորաձևության տունը պատրաստում է նաև մանկական հագուստի հավաքածո ստեղծել։ Ընկերությունը ունի շոուրում Մոսկվայում ու ներկայացուցչություններ Ռուսաստանի 5 քաղաքների մուլտիբրենդային բուտիկներում։ Նարինե, քանի մարդ է աշխատում այժմ ձեր ղեկավարած թիմում։ Сейчас у нас մշտական աշխատակիցների թիվը առայժմ 12-ն է, բայց բազմաթիվ աշխատակիցներ կան, որոնք մեզ համար գործ են անում պայմանագրային հիմունքներով։ Իսկ ինչպես է կազմակերպում սպառումը։ Меня всегда спрашивают,
Այդ հարցը ամենից հաճախ են ինձ տալիս. Ինչպես ես կարողանում գնորդներ գրավել։ Մինչայժմ գրեթե բոլոր մեր հաճախորդները իրենք են մեզ մոտ եկել։ Տեսել են մեր մասին, տեսել են մեր արած գործերը ցուցադրություններով, ծոցանցերում ու եկել են։ Բայց մենք աճում ենք ու պատրաստվում ենք շատ բան փոխել մեր մոտեցումներով։ Մտադիր ենք նաև ինքներս նպատակաուղված գրավել հաճախորդների և նոր շուկաներ մտնել։ Դրա համար հատուկ հայեցակարգեր ենք մշակում։ Հիմա հենց դրանց քննարկման շրջանում ենք։ Դիզայներները հպարտանում են իրենց աստեղային հաճախորդներով։ Գիտեմ, որ դուք էլ ունեք այդպիսի հաճախորդներ։ Ունենք։ Էստրադայի և կինոյի հայտնի աստղերից մի քանիսը մեր մշտական հաճախորդներն են։ Հաճախ ենք աշխատում դերասանուհիներ Վալերիա Լանսկայայի, Եկատերինա Գուսևայի, երգչուհիներ Մարգարիտա Պոզոյանի, Դիանայի հետ։ Բեմական զգեստներ եք իրենց համար կարում։ Ոչ միայն, հաճախ նաև ստեղծում ենք իրենց համար զգեստներ, ընդունելությունների, երեկույթների համար։ Ամենաթանկ զգեստը, որը երբևէ վաճառել եք, որքան է արժեցել։ Ամենաթանկը 500,000 ռուբլի է արժեցել, մոտ $10,000։ Եթե հարցնեմ, ով էր պատվիրատուն, չեք պատասխանի։ Ոչ, իհարկե, իրավունք չունեմ, բայց ես չեմ ուզում, որ տպավորություն ստեղծվի, թե մեր ծառայությունները թանկ են։ Իրականում մեր ծառայությունները բավական հասանելի են, երբ խոսքը գնում է ոչ թե մեկ օրինակով ստեղծված ձեռագործ զգեստի, այլ զանգվածային արտադրանքի մասին։ Նարինե, իսկ դուք ինքներդ կրում եք միայն ձեր ստեղծած զգեստները։ Բացառապես, դիզայների համար անընդունելի է ուրիշի ստեղծած զգեստը կրելը։ Զգեստ մշակելիս դուք առաջին հերթին այն ձեզ վրա եք պատկերացնում։ Ոչ միշտ, ես ունեմ իմ ոճը, կամ բաներ, որոնք անընդունելի են ինձ համար, բայց հաստատ դուր կգան ուրիշներին։ Ես փորձում եմ հասկանալ, թե ինչը կարող է դուր գալ տարբեր ճաշակ ունեցող կանանց։ Իմ բոլոր հավաքածուներում կան զգեստներ տարբեր ոճեր գերադասող կանանց համար։ Նկատում եմ օրինաչափությունները ըստ կանանց մազերի գույնի, կազմվածքի, կրթական ցենզի և նույնիսկ ապրելու վայրի։ Ռուսաստանի հարավում բնակվող կանայք մի ոճի զգեստներ են գերադասում, հյուսիսում ուրիշ, արևելքում ուրիշ։ Հետաքրքիր է, կլիման է ազդում մարդկանց ճաշակի ձևավորման վրա։ Կլիման շատ է ազդում մարդկանց գույների ընկալման վրա։ Բացի այդ, դեր են խաղում այս կամ այն տարածաշրջանում ընդունված մշակույթը և ավանդույթները։ Պարզ է, որ Հյուսիսային Կովկասում կանայք ավելի փակ զգեստներ են հագնում, խոշոր մեգապոլիսներում ավելի ազատ ու բաց ոճ են գերադասում։ Դուք տարին մեկ եք նոր կոլեկցիա ներկայացնում։ Ամեն սեզոնում նոր հավաքածու ենք ունենում։ Կա մոդելային գործակալություն, որի հետ համագործակցում եք։ Այո, մոդելային տարբեր գործակալությունների ծառայություններից են օգտվում։ Երբ խոսքը ընդհանուր ցուցադրությունների մասին է, կազմակերպիչներն են մանեկենուհիներին տրամադրում։ Կան նաև մանեկենուհիներ, որոնց հետ համագործակցում ենք ֆոտոսեսիաների ժամանակ։ Նարինե, որքանով են հայերը հաջողակ նորաձևության աշխարում։ Կան իհարկե հաջողված հայեր մեր ասպարեզում, և Ռուսաստանում, կան և Եվրոպայում, նրանց հաջողությունները ինձ ոգևորում են։ Նորաձևության ասպարեզում մեր հայրենակիցներից շատերն են հաջողությունների հասել, նրանց մեծ մասը Ֆրանսիայում։ Մարսելի փոխքաղաքապետ Դիդիե Փարակյանը հայտնի է ոչ միայն քաղաքական, այլ նաև նորաձևության աշխարհում։ Նրա ստեղծած Դիդիե Փարակյան, Կարլոպիկ, DP Jeans, Anatea հագուստի բրենդները պահանջված են Ֆրանսիայի կանանց կողմից։ Փարակյանի ուսուցիչը ֆեշըն ինդուստրիայում Ալեն Մանուկյանն էր։ Պատահական չէ, որ նրան տրիկոտաժի արքա էին անվանում։ Ու թեև իր անունը կրող հանրահայտ ապրանքանիշը Մանուկյանը ի վերջո հարկադրված էր վաճառել բրցակիցներին, նորաձևության աշխարհում նա այժմ էլ մեծ հեղինակություն է վայելում։ Վերոնիկ Նիշանյանը աշխարհը հարճակ Հերմես նորաձևության տան տղամարդկանց հագուստի ստեղծագործական տնօրենն է։ Նա այն բացառիկ կանանցից է, ով տղամարդկանց է զգեստավորում։ Անվանի Կուտերիե Կարպիզ Դևարը ծնվել է Ստամբուլում, բայց այժմ աշխատում ու ստեղծագործում է Փարիզում։ Նա մասնագիտանում է կաշվից կարված բացառիկ հագուստի ստեղծման գործում, ալիգատորի ու անակոնդայի կաշվից արտադրված անձրևանոցների գինը հասնում է 6,000 եվրոյի։ Պրետ-ա-պորտե ոճում ստեղծագործող դիզայներ Չարլզ Անաստասը իր կարիերան Լոնդոնում է սկսել։ Ֆրանսիայում մասնագիտական կրթություն ստանալուց հետո համագործակցել է Կելվին Կլայն նորաձևության տան հետ։ Ավելի ուշ ստեղծել է իր սեփական ապրանքանիշը, որը կրում է իր իսկ անունը։ Յուլիա Դալակյանը Ռուսաստանի ամենահայտնի մոդելավորողներից մեկն է։ Նրա մշտական հաճախորդների թվում կան կինոյի ու փոփ երաժշտության բազմաթիվ աստղեր, հայտնի հեռուստահաղորդավարներ ու քաղաքական գործիչներ։
Haute couture ոչում ստեղծագործող ուկրաինահայ դիզայներ Հայկ Ավանեսյանը ղեկավարում է իր անունը գրող նորաձևության տունը։ Չնայած երիտասարդ տարիքին, այժմ նա Ուկրաինայում fashion design-ի ասպարեզում անվիճելի հեղինակություն է։ Նրա առաջարկած լուքս դասի զգեստների արժեքը հասնում է տասնյակ հազարավոր դոլարների։ Ամերիկահայ դիզայներ Արաքս Երամյանը ծնվել է Ֆիլադելֆիայում, բայց նրա ծնողները Երևանից են։ Սկզբում նա մասնակիտանում էր ներքնազգեստի մոդելավորման գործում։ Այժմ Արաքս Fashion կոչվող նորաձևության տունը նաև վերնազգեստ է առաջարկում։ Լիբանանահայ կուտերիե Գրիգոր Ժաբոտյանը իր կարիերան սկսել էր որպես Էլիսաավ նորաձևության տան դիզայներ։ 2009-ին հիմնադրել է իր սեփական բրենդը և ատելիե ստուդիան, որը մասնակիտանում է օտ կուտյուր ոճի շքեղ զգեստներ ստեղծելու գործում։ Ազգությամբ հայ գրեթե բոլոր դիզայներների ձեռագրում հայկական ավանդական տարազի տարրեր են նկատվում։ Նարինե, ստեղծագործող հայի ձեռագրի մեջ շատ հաճախ, անգամ իր ցանկությունից անկախ, նկատվում են հայկական ինչ-որ տարրեր։ Իսկ ձեր ստեղծագործություններում հայկական երանգներ լինում են։ Իմ դիպլոմային աշխատանքը համալսարանում եղել է հենց հայկական ավանդական զգեստի պատմությունը։ Ես հիմա մշակում եմ մեր լյուքսային նոր հավաքածուն, որում օգտագործում եմ հայկական ավանդական տարրեր, ինչ շատ հետաքրքիր է հայկական թեման։ Մենք ունենք շատ հարուստ մշակութային ժառանգություն, որը չի կարող չոգևորել։ Ինձ շատ է ոգևորում նաև հայկական երաժշտությունը։ Սիրում եմ ստեղծագործել երաժշտություն լսելով։ Երբեմն հենց հայկական երաժշտություն եմ լսում աշխատելիս, և հենց այդ պահերին է, որ գուցե և կամքից անկախ իմ արած գործի մեջ ինչ-որ հայկական երանգներ են հայտնվում։ Ես դրանից չեմ խուսափում, բայց հայկական ոճը պարտադիր անհրաժեշտ է համապատասխանեցնել ժամանակակից տրենդների հետ և դրան շրջանակներում ներկայացնել։ Հակառակ դեպքում ազգային է չին կալվի։ Հայկական երանգներ ունեցող այդ նոր կոլեկցիան անհրաժեշտ կլինի հատուկ ձևով ներկայացնել Հայաստանում։ Արդեն մտածում եք այն մասին, թե ինչպես եք դա անելու։ Обязательно. У меня уже были показы. Իհարկե, ես Հայաստանում ցուցադրություններ մի քանի անգամ ունեցել եմ։ Երևան Fashion Week-ի շրջանակներում 2 անգամ եմ ներկայացել։ Մեծ հաջողությամբ կներկայացնեմ իմ նոր հավաքածուն Երևանում։ Ձեր հաճախորդների թվում հայեր շատ կան։ Да, много, конечно. В Краснодаре. Այո, իհարկե, մանավանդ երբ դեռ Краснодарում էի աշխատում, այնտեղ հայերը շատ-շատ են։ Մոսկվայում էլ հայ հաճախորդներ ունենք։ Դե Մոսկվան մեծ քաղաք է։ Սխալ կլիներ, եթե մենք այստեղ հատուկ հույսեր կապեինք ազգությամբ հայ հաճախորդների հետ։ Նարինե, շատ հաճելի է գիտակցել, որ Մոսկվայի պես ահռելի մեգապոլիսում, նորաձևության պես դժվար ասպարեզում իմ հայրենակցուհուն հաջողվում է բարձր պահել հայ արվեստագետի պատիվը։ Շնորհակալ եմ ձեզ դրա համար։ Արինե, փոքրիկ մի նվեր ունեմ, 15 տարվա արցախյան կոնյակ է, Մադատով ընկերությունը այն արտադրել է հատուկ աշխարհի հայերը հաղորդաշարի հերոսների համար։ Այն այդպես էլ կոչվում է աշխարհի հայերը, արտադրված է 42 օրինակով, այս մեկը 31-րդն է։ Գործընկերների հետ կնշեք նոր կոլեկցիայի հաջողությունը։